Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր պլանավորված հերթական մեր թեմատիկ զրույցն է, որը վերաբերում է Հայաստանի վարչապետի պաշտոնը ապօրինաբար զբաղեցնող Նիկոլ Փաշինյանի 2022 թվականի մարտի 14-ի մամուլի ասուլիսին։ Ուրեմն ես ուզում եմ, իհարկե դժվար է կարճ ժամանակահատվածում, մեկ եթերային ժամանակում վերլուծել մոտավորապես 4.5 ժամ եւ ավել տևողությամբ այդ զավզակությունը, այդ զազրախոսությունը, որը ներկայացում էր ասուլիսի անվան տակ, բայց ես փորձել եմ առանձնացնել հիմնական կարևոր թեզերը, որը նա ներկայացնում էր, որից պետք է մի եզրահանգման գալ, որ Նիկոլ Փաշինյանը հանդիսանում է հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության ամենամեծ անվտանգային սպառնալիքներից մեկը, թերևս ամենամեծ սպառնալիքը, եւ կարեւոր է հասկանալ, թե այդ սպառնալիքը ինչից է խոսում այս ժամանակաշրջանում։ Նախ մի ընդհանուր դիտարկում, որ տրամաբանական կլինի, որ Նիկոլ Փաշինյանը մարտի 14-ին եւ շատ վաղուց դրանից առաջ պատասխանի ոչ թե լրագրողների, այլ ազգային անվտանգության ծառայության քննիչների հարցերին, որովհետեւ մեր պետության ժողովրդի դեմ իրականացված նրա հանցագործությունները այն աստիճան են, որ նա պետքա պետության եւ անվտանգային մարմինների առջև հաշվետու լինի եւ նրանց քննիչների հարցերին պատասխանի քրեական գործի կամ գործերի շրջանակներում, բայց առայժմ մենք ունենք այն ողբերգությունը, որ նա դեռ համարձակություն եւ հնարավորություն ունի պատասխանելու լրագրողների հարցերին կառավարության շենքում։ Ուրեմն այդ ասուլիսի ընթացքում չի եղել ոչ մի ծրագրային խոսք կամ ելույթ, չնայած որ ասուլիսը հրավիրված էր կառավարության 2022 թվականի գործունեության արդյունքների ամփոփման, այսինքն ասուլիսի թեման կառավարության գործունեության ծրագրի ամփոփումն է 2022 թվականին, բայց այդ մասին ոչ մի խոսք ընդհանրապես, այսինքն ինքը հրավիրել է ընդամենը ամեն ինչից խոսալու, բոլոր դատողությունները նրա առանց բացառության, ինչ հարցի վերաբերյալ, սկսած երկրի ներքին քաղաքական կյանքից, արտաքին անվտանգային, արտաքին հարաբերությունների վերաբերող հարցերից, բոլոր դատողությունները առանց բացառության պրիմիտիվ էին, մակերեսային, չէին հիմնվում ոչ մի իրական փաստերի, իրավական ակտերի, ձեռբերված պայմանավորվածությունների, բոլորը մակերեսային են, ամենը ոնց որ փողոցից մարդ է, այդպես մեկի են բակելում, այդ մարդիկ ոնց են նստում զրուցում, այդպես դրանցից մեկի հետ այդ որակի, այդ մակարդակի վիճակ, ու դա ներկայացնում է պետության ղեկավար։ Մի կարևոր դիտարկում էլ փակվեց այդ ասուլիսից անմիջապես հետո առավոտ օրաթերթի YouTube-յան ալիքը, այն դեպքում, երբ որ առավոտի լրագրողներից մեկը շատ սուր հարց հնչեցրեց վարչապետին ուղված։ Ուրեմն մի քանի կազմակերպական հարցեր այդ ասուլիսին վերաբերող։ Նախ շատ վտանգավոր էր եւ տարօրինակ, որ այդ ասուլիսի մասին նախապես չէր հայտարարվել։ Որպես կանոն մի քանի օր առաջ հայտարարում են պաշտոնապես, որ այսինչ օրը տեղի ունենալու վարչապետի մամուլի ասուլիս կամ հանդիպում լրատվամիջոցների հետ, դա որպես կան ավանդաբար ալնում, կոնկրետ օրեր ալնում եւ այլն։ Այս ասուլիսի վերաբերյալ պաշտոնական հաղորդագրություն վարչապետի աշխատակազմը չի տարածել։ Սրա մասին ընդամենը մեկ օր առաջ տեղեկությունը տարածել Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակ լրատվական կայքը, ժամանակին դա օրաթերթ էր, հիմա չեն տպում այդ թերթը, միայն կայքն է մնացել, որի գլխավոր խմբագիրը Նիկոլ Փաշինյանի կինն է, Աննա Հակոբյանը։ Այսինքն պաշտոնական հաղորդագրություն չի եղել եւ շատ արագ որոշել են, այսինքն մարդու կնիկ նստել, որոշել են ասել՝ «Մեր վաղը մի հատ ասուլիս արա, այս հարցերին պատասխանի», բարձր ինչ-որ զարգացումների
որոշակի զարգացումների արդյունքում, որովհետև այդ ասուլիսից 1 օր առաջ ինքը հեռախոսազրույց էր ունեցել նաև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, ընդ որում ռուսական աղբյուրը նշեց, որ դա եղել է հայկական կողմի նախաձեռնությամբ, եւ ասուլիսի բովանդակությունը հիմնականում լուրջ վտանգներն ու մարտահրավերներն, այսինքն ստացել են սրանք փաստացի ուրեմն մի իրավիճակի վերաբերյալ շատ լուրջ տեղեկատվություն, եւ մարդու կենիկ որոշել ասեմ բեր վաղ ասուլիս արա դրա մասին խոսի, որովհետեւ կարող է մյուս օր արդեն ուշ լինի կամ մի շաբաթ հետո արդեն ավելի ուշ լինի, այդ հապճեպությունը դրա վկայությունն է։ Ուրեմն այդ ասուլիսը կազմակերպվել է ոչ թե փակ դահլիճում, կառավարության շենքում բազմաթիվ սրահներ կան, դահլիճներ կան, որտեղ կարելի է նաև մամուլի հետ հանդիպումներ կազմել, այլ կառավարության շենքի մուտքի միջածքում, ընդ որում ասեմ ձեզ, որ հիմա կառավարության շենքի մուտքը ստերության հիմնականում փակ է, նույնիսկ կառավարության նիստերին, կառավարության անդամները Տիգրան Մեծ, Մելիք Ադամյան, Խաչմերուկի այդ մուտքից են մտնում կառավարության շենք, որովհետև մետաղական ժայլուզներով եւ ճաղավանդակներով կառավարության շենքի ճակատային մասը միշտ փակ է, վախենում է, շամպես վախենում է, էլի սա արդեն դրա վախի զգացողությունները չգիտես որ աստիճանը հասել, եւ միջանցքում բան են դրել, աթոռներ են շարել, միջանցքում որևէ դահլիճում դա չի կազմակերպում, ու ի՞նչն է հետաքրքիր, որ ասուլիսից առաջ լուսանկարներ էին հրապարակել հրագրողները, որ մատուցողները, ասենք մատուցողը սպիտակ ձեռնոցներով է բացում ջրի շիշը եւ դնում այնտեղ, հավաքարը գալիս է հատուկ լուծույթով, ալկոգելով, բանով այտենց մաքրում է սեղանը եւ այլն, սա գիտեք ում համար են անում, ձեթոտ կեղտոտ վիճակում այդ ձեռնոցների բառած ձեռնոցների բան այդ պերաշի ուտողի, հասկանու՞մ եք, Գյումրում են կարկանդակ ուտող են ձեթոտ ձեռնոցներով մարդու համար, կառավարության շենքում մատուցող կա կոստյումով, փողկապով, սպիտակ վերնաշապիկով, սպիտակ ձեռնոցներով, տեսեք սրանց ի՞նչն է ցույց տալիս, որ սրանք մարդկանց խափում են, ասում են, տեսեք, սիրելի ժողովուրդ, մենք ցես կուկուռուզը, ցես փնթի ձևով ուտում ենք մեր վրա թափելով, բանը կարկանդակ ուտում ենք, ձեռնոց բանը այդ ձեթո ձեռներ հետո կսում ենք վերեկներ, մենք ցես կեղտո թափթվա սովորական մարդիկ ենք, բայց իրականում սրանք հսկայական աշխատակազմեր են սպասարկում, սպասավորներով, մատուցողներով, սպիտակ ձեռնոցներով, ինչ որ ցույց է տալի նաև այդ ասուլիսից առաջ իրա ջուրը բացողը սպիտակ ձեռնոցներով, փողկապով մատուցողը, այդ ձեթո ձեռնոցներով կարկանդակ ուտողինը։ Ուրեմն, եթե հիշում եք անցյալ անգամ Նիկոլ Փաշինյանի հետ զուգահեռ մամուլի ասուլիս էլ կազմակերպել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, որովհետև սրանց գործողությունները միշտ սինխրոն են լինում, բայց այս անգամ Իլհամ Ալիևը ասուլիս չեր կազմակերպել, թերևս տեխնիկական պատճառներով, որովհետև այդ օրը նա աշխատանքային այցով մեկնել էր Գերմանիայի Դաշնային Հանրապետությունի, դեպ առանց կնոջ եւ առանց իր աղջիկներից որևէ մեկի։ Նիկոլ Փաշինյանը փետրվարի մարտի 3-ին էր մեկնել Գերմանիա, իսկ Իլհամ Ալիևին հիմա են ընդունել Գերմանիայում, եւ թերևս դա է պատճառը, որ այս իրենց ամբողջ խոսույթը հանրությանը ներկայացնելու պատասխանատվություն Իլհամ Ալիևը թողել էր իր խոսքերով հարբեցող ծաղրածուի ուսերին։ Ուրեմն, որն էր այս ասուլիքի գլխավոր թեման, ինչից որ ինքը սկսեց իր բացման խոսքում, որ գոյություն ունի, ես հիմա բառացի չեմ ցիտում, որոշ խոսքեր իր իհարկե առանձնացրել եմ որպես ցիտատներ, բառացի մեջ բերումներ, բայց գլխավոր խնդիրը, որ գոյություն ունի լայնամասշտաբ պատերազմի սպառնալիք։ Այդ մասին մենք էլ ենք բազմաթիվ հրապարակային գործիչներ, հասարակական գործիչներ, վերլուծաբաներ, փորձագետներ, ուսումնասիրություններով եկել այդ եզրահանգման, որ Նիկոլ Փաշինյանը մեզ տանում է նոր պատերազմի, դա առավել քան ակնհայտ է, ինքն է բազմիցս դրա մասին խոսել, եւ հիմա թերևս այս ասուլիսի գլխավոր մեխը, գլխավոր ասելիքը այն էր, որ սիրելի ժողովուրդ, սպասում է պատերազմ, եւ դուք պատրաստ եղեք դրա մասին, հետո որ ասի, հիշում եք մարտի 14-ին ես որ ասուլիս էի հրավիրել, ես դրա մասին խոսել էի, ձեզ ասել էի, որ պատերազմ ալերել, որ հանկարծ անակնկալի չգաք, գլխավոր խոսույթը դա էր, էլ ինչ ասում, ասում է, որ խոստովանում է իր բոլոր ձախողումները,
իսկ չի ասում, որ զախողած քաղաքական գործիչները նրանք ոչ թե մնում են իշխանության ու նոր զախողումներ են անում, այլ հրաժարական են տալի ու հեռանում են։ Հիշեք առավոտ օրաթերթի լրագրողի այդ շատ տպավորիչ հարցը, որ ասում է, այ դուք որպես Նիկոլ Փաշինյան ես եք ասել, այս մի ժամանակաշրջանում Նիկոլ Փաշինյանը սա է ասել, հիմա ասում եմ, դուք կասեք իսկական Նիկոլ Փաշինյանը որն է, կեղծ Նիկոլ Փաշինյանը, ձեր տեսակետը, դու որպես մարդ, դու որպես քաղաքական գործիչ, այս բազմաթիվ տեսակետներից որի կրողն ես դու, որտեղ հնարավոր չի, չէ՞ մարդը ասի պետք է պայքարել Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման համար իր մայիսի 8-ի ելույթնա վարչապետ ընտրվելուց, որ ասում է այս հեղափոխության արդյունքը, այս խորհրդանշական օրը ին վարչապետ դառնալու արդյունքը լինելու է այն, որ Արցախի դեֆակտո անկախությունը ճանաչվելու է դե յուրե անկախությամբ, արա դու ես չի ասել, բայց ո՞նց է հնարավոր, որ մարդը մի տեսակետ ասի, հետո գա հաստի ընդամենը 3-4 տարվա պաշտոնավարման արդյունքում, ասի, որ Արցախի Հանրապետություն գոյություն չունի, Արցախ Ադրբեջանի մաս է։ Բայց որ Արցախը դու ասում ես կարա լինի Ադրբեջանի մաս, բայց ո՞նց է իրը մեզ ասում, որ Արցախի անկախություն պետք է, բայց դու եկել ես իշխանության Արցախի անկախությունը ճանաչելու համար, հիմա ո՞նց ես փոխում քո տեսակետը, այսինքն դու սկզբունքներ չունես, չէ՞ նշանակում է այսօր դու ասում ես, որ Արցախը կարա լինի Ադրբեջանի մաս, բայց մեզ համար կարևորը Հայաստանի անկախությունը, մի տարի հետո էլ նշանակում է, մի ամիս հետո էլ կարող ես ասել, գիտես ինչ, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն է կարևոր չի, այնքան որ կարևորը, որ հայ ազգաբնակչությունը Հայաստանում անվտանգ ապրեն, ոնց որ հիմա ասում ես կարևորը, որ Արցախի բնակչությունը Արցախում անվտանգ ապրի, Արցախի անկախությունը կարևոր չի, Հայաստանի անկախությունը կարևոր է, հիմա ես ասում Հայաստանի անկախություն, քեզ ի՞նչ է խանգարում, որ մի շաբաթ հետո էլ ասես, որ Հայաստանի անկախությունը կարևոր չի, կարևորը, որ հայ էթնիկ փոքրամասնությունը այս տարածքում իր իրավունքները չոտնահարվեն, դու կարաս դեպի ասես, չէ՞ փաստորեն, բայց դες բան ո՞նց կարա լինի, եթե դու քո նախանշած ծրագրերից շեղվել ես, չես կարողացել իրագործել, պետք է հրաժարական տաս, ռադիոդ քաշես գնաս, եւ դա ցանկացած պաշտոնյան, ամենահասարակ բաների համար ես պաշտոնյան, դու փոխվարչապետ ես պաշտոնանկար է, եւ կրթության նախարար ես պաշտոնանկար է, Բրյուսովի ռեկտորի ընտրություններում ձախողման համար, այսինքն ուզում էին, որ ես մարդը դառնա Բրյուսովի ռեկտորը, որ այսօր նշանակել են պաշտոնակատար, չի ինտերվել, ասել են, լավ, չեք կարող դա կազմակերպեք, ուրեմն պետք է հրաժարական տաք, բայց բա որ դու հասկանում ես, որ պաշտոնյայի ձախողումը պիտի հրաժարականի պատճառը լինի, չես հասկանում, որ դա նաև քեզ է վերաբերում, բայց դու ո՞նց կարող ես այդքան տեսակետներ, իսկ ինչ ասում, ասում է, ընդամենը նստում, ասում է, սիրելի ժողովուրդ, ուրեմն իմացեք, մենք այս ձախողումն ենք ունեցել, մենք ձախողել ենք բանակցային գործընթացը, մենք ձախողել ենք Ադրբեջանի հետ շփումները, ոչ մի համաձայնության չենք եկել, չենք կարողացել զինված ուժերը բերել մարտունակ վիճակի, ուրեմն իմացեք, որ մեզ սպասում է լայնամասշտաբ ագրեսիա Ադրբեջանի կողմից, որին ըստ էության մեր բանակի վիճակի չի դիմադրել, դե ոչ դիմադրել, մեր բանակի ղեկավարը Սուրեն Պապիկյանն է, որը հիմա առավոտի ցիրիկուն հիմա պիտի զբաղվի իր բնակարանի մետլախով, պարկետով, դռներ, լուստրա, լույբավ, տունը, 2-3 տունը առ Երևանում այդ մարդը, դրանով պետք է զբաղվի, չէ՞, զորամասերով, զորադիրքերի կահավորմամբ, սահմանի կահավորմամբ, սպառազինությունների ձեռքբերման հարցերով չի զբաղվելու, ինքն էլ պետք է զբաղվի սառնարան ձեռքբերելու հարցերով, հերոստացույց ձեռքբերելու հարցերով, փոշեկու ձեռքբերելու հարցերով, նոր տուն, բայց երիտասարդ ընտանիք, հա բան վարչապետն ասում է, որ հետա դրան կանդրադառնանք էլի, պատրաստում ա նստած իրա ձախողումների մասին ա խոսում ես մարդը, ձախողում տված մարդը հրաժարական ա տալի ու գնում ա, տեսեք ասում ա պատերազմի պատճառները, գիտեք ասում ա որն ա եղել մեր պատերազմի պատճառը, մեր պատերազմի պատճառը եղել ա 5-րդ շարասյունը, որ 5-րդ շարասյունը ա գոյություն ունեցել, դուք գիտեք երբ ասում, պատերազմից 3 տարի անց, այսինքն պատերազմից 3 տարի անց նոր դու ասում ես պատերազմի պատճառը, 5-րդ շարասյուն նախ ինչա իրանից ներկայացնում էլի, ինչա դրա դες բարարանային բացատրությունը, 5-րդ շարասյունը ստեղծվում է արհեստականորեն դրսի ուժերի ֆինանսավորմամբ, վերահսկողության հիմնական գործիքի հանդիսանում, կազմակերպչական տեխնոլոգիաների կիրառմամբ, հիմնվելով տվյալ երկրում առկա պայթունավտանգ քննությունների վրա,
Այս գործընթացից ամասն չի մնում նաև սուբյեկտայնությունից զուրկ իշխանությունները, ովքեր նույնպես ծնվում են այդ աղբյուրներից, փաստացի օրինականացնելով եւ հեշտացնելով 5-րդ շարասյան գործունեությունը։ Այսինքն դու հիմա 2018 թվականին իշխանության գալուց հետո 2023 թվականին ասես որ մեր երկրում գոյություն ունեն արհեստականորեն դրսի ուժերի կողմից ստեղծված ֆինանսավորվող գործող տեխնոլոգիաների կիրառմամբ կառույցներ, որոնք ազդում են մեր երկրի հանրային կյանքի վրա այն որակով, որ դրանք ազդում են նաև պատերազմի երկի վրա, դու դες բան ես ասում։ Բայց բան ասողը, որը հանդիսանում է ազգային անվտանգության ծառայության անմիջական ղեկավարումը, ազգային անվտանգության ծառայությունը մեր երկրում համարում է վարչապետին ենթական մարմին։ Ու դու հիմա ասում ես, որ մեր երկրում գոյություն ունի 5 տարի պաշտոնավարելուց հետո 5-րդ տարում ասում ես, որ մեր երկրում գոյություն են օտար ուժեր, որոնք ազդում են մեր երկրի կառավարման համակարգի վրա եւ պատերազմի վրա։ Բաքու ազգային անվտանգության ծառայությունը ինչով է զբաղվել։ Քո հետախուզությունը, հա, ասում ես, Հայաստանը պետք է աշխարհում լավագույն հետախուզության համակարգը։ Այ բախտավար։ Հələ դու քո վիճակն է, հələ մատ հիշեք, թե նա մինչև հիմա այս ընթացքում մինչև պատերազմ ինչ հանձնարարականներ էր տալի ազգային անվտանգության ծառայությանը։ Հիմա գազալցակայաններում հսկիչ դրամարկային կտրոններ չեն խփում։ Ազգային անվտանգության ծառայություն, զբաղվեք դրանով։ Հարուցել է տալի շինտ, ասում են սատանաներ բռնեք, սատանակա քաղաքում, սատանակա քաղաքում։ Ազգային անվտանգության ծառայությանը հանձնարարում են գտնել սատանաներ։ Հետո այդ ԱԱՑ-ի տնօրենի, որ հիմա ատոմակայանի տնօրենն է նշանակել, ասում է պարոն Մարտիրոսյան, ասեք որ ճիշտ ասում է, հա, պարոն Վարչապետ, ստացել ենք այդ հանձնարարությունը, զբաղվում ենք։ Զբաղվում է սատանային մանգալի։ Կամ այդ շինծու քրեական գործերը, որ հարուցում էին այս ամբողջ ժամանակաշրջանում, ոչ մեկը դատարան չի գնացել։ Ոչ մի գործերով հələ մեղադրյալ դատարանի որոշումով մեղադրված մարդ գոյություն չկա։ Մետրը տվել էր ազգային անվտանգության ծառայողների, օպերատիվ ծառայողների ձեռը, ուղարկել էր Հրայր Թովմասյանի Արատի մարզի գյուղերից մեկում հայրական տան տանիքի չափումներ էին իրականացնում։ Այսինքն Հրայր Թովմասյանի հայրական տան տանիքի չափերը, այս մի մասը կղմինդրից է, մի մասը մետաղաշիֆերա, դրանց չափումները դառնել են ազգային անվտանգության սպառնալիք։ Ու պարզում է հիմա եկել ասում է, գիտես ինչ, մեր երկրում 5-րդ շարասյունն ա եղել։ Ու պատերազմի պատճառներն է դեր։ Վերջից մա մենք պիտի իմանանք Շուշի անկումի ով ա արել։ Բայց ասում եմ, գենը մարդ են ձերփակալ է։ Միջնորդություններ են անում, բան անում։ Հրմատ հիշեք էլի, սիրելի հայրենակիցներ, բանկա ես չեմ մոռանում, իսկ թվում է դուք չեք մոռացել։ Պետք է ուղղակի հիշեն։ Նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշեր, երբ որ սա փախը մտել էր պաշտպանության նախարարությունում թաքստոց, հիշեք, նա հենց ընդից ասաց, որ Շուշիի անկման մեղավորը Գագիկ Ծառուկյանն է։ Բարի Գագիկ Ծառուկյանը նոր բանտից դուրս եկավ, մինչև այդ պատերազմի ժամանակ է բանտը Գագիկ Ծառուկյանը բան։ Ես քանի տարեկան եմ, 60 քանի տարեկան մարդ եմ, գործարար։ Մեր կամավորական ջոկատ է ստեղծել, մեր մոտավորապես մի բան, ասենք կամավոր է, էլի, ասենք ոչ գնդապետ է, ոչ, չգիտեմ, արտիլերիստ է, ոչ տանկիստ է, ոչ բան, բայց կամավորական ջոկատ։ Ասում եմ, մենք նախատեսել էինք, որ Գագիկ Ծառուկյանի կամավորական ջոկատը պիտի գնար եւ զբաղվեր Շուշիի ինքնապաշտպանության կազմակերպմամբ։ Ուրեմն ինքը ասաց նոյեմբերին, ասում է, ես կապիտուլյացիան ստորագրել են, որ 30,000 զինվորի կյանք փրկեմ, այսինքն իր տեղեկություններով այդ պահին Արցախում եղել է 30,000 զին ծառայող։ Բայց ու 30,000 զին ծառայողի պայմաններում 5,000 հոգանոց կայազոր չեք ձևավորել, տանեք Շուշիի ինքնապաշտպանություն կազմակերպեք, կանոնավոր բանակից, Արցախի պաշտպանության բանակից, մի քաղաք, որը 3 կողմի շրջապատված է ժայռերով, անանցանելի, և ունի ընդամենը մի մուտք, որը քո կողմից վերահսկվում է։ Մի մուտք ընդամենը ունի այդ քաղաքը։ Ու դու 30,000-ից բանակը տեղում չես կարացել Շուշիի ինքնապաշտպանություն կազմակերպես, Գագիկ Ծառուկյանի ջոկատը պիտի փարավոն ռեստորանի բակից գնար հասել Շուշիի ինքնապաշտպանությունը։ Այդ ինքն է ասել, այսինքն ինքը տեղեկ, ասում եմ, մենք նախատեսել էինք, այսինքն որոշում արդեն կայացվել, որ
Շուշի Գագիկ Ծառուկյանի ջոկատը հələ Փարավոն ռեստորանի Բաքում է։ Ինքը ասում է, մենք արդեն նախատեսել ենք, որ Շուշի ինքնապաշտպանությունը պիտի կազմակերպի Գագիկ Ծառուկյանի ջոկատը։ Գագիկ Ծառուկյան մեկի Շուշի։ Արի դե հասկացի։ Դրանից հետո ասաց Շուշի անկման համար մեղավորը Արթուր Վանեցյանը, որովհետև Արթուր Վանեցյանի ջոկատը թողեցեք Երևան, չմասնակցեց Շուշի ինքնակազմ բանը, ինքնապաշտպանության կազմ։ Արթուր Վանեցյանն է մեղավոր, Շուշիի անկման, ով իրան ընդդիմադիր է, դա բանը, Շուշիի համար մեղավորը, ով իրան ասում է, դու սխալ ես աշխատել, մեղք ունես, ասում է, Շուշին դու ես հանձնել, Արթուր Վանեցյան, դրանից հետո ասաց բանը, Շուշիի անկման համար պատասխանատույա Սերյան Օհանյանը, որովհետև Սերյան Օհանյանին էր հանձնարարված, որպեսզի կազմակերպի Շուշի ինքնապաշտպանությունը, եւ Սերյան Օհանյանն է մեղավոր Շուշիի անկման համար։ Դրանից հետո, երբ որ Օնիկ Գասպարյանին, մինչև այդ Օնիկ Գասպարյանը անուն չի տալի, Օնիկը հենց շտաբի պետեր, հենց բանը, իր հրաժարականի հայտարարությունը չէր արել։ Հենց Օնիկը ասաց, որ 2021 թվականի փետրվարի 25-ին հայտարարություն արեցին զինված ուժերում, իր հրաժարականը պահանջեցին, ասաց Օնիկը հենց պետք է պատասխան տա Շուշիի անկման համար։ Ու Շուշիի մեղավորը դարավ Օնիկ Գասպարյանը։ Դրանից հետո Ձեմա ձերփակալել են այս պահին բանտում, արդեն 4-րդ անգամ կալանքի ժամկետը երկարացնում են, դեռ ոչ մեղքը չեն կարացել նույնիսկ դատարան ուղարկեն։ Արցախի պաշտպանության բանակի պատերազմից հետո ղեկավարումը ստազդած, հետո Արցախի նախագահի խորհրդական Միքայել Արզումանյան։ Հիմա նայա բանտարկված Շուշիի մեղավորը, հիմա Միքայել Արզումը։ Տեսա 2-3 տարվա մեջ ով ասես էլ է Շուշիի հանձնման համար մեղավոր, ինքը իհարկե մեղավոր չի։ Այդ Սուտասանը հենց մի հատ հիշեք։ Հետո պատերազմից հետո Արցախի արտգործ նախարար Դավիթ Բաբայան ասաց, որ Շուշիի նկատմամբ հայկական զինված ուժերը վերահսկողությունը կորցրել են 2020 թվականի նոյեմբերի 6-ին։ Սա նոյեմբերի 9-ին կապիտուլյացիան ստորագրելի օրը երեկոյան ժամը 9-ի սահմաններում Facebook-ում գրառում արեց, ասաց Շուշիի համար մարտերը շարունակվում են։ Ռուս խաղապահները արդեն ճանապարհին էին, երասխանցել են ժամը 17:35 րոպեա խփել ռուսական ուղղաթիռը, որը ուղեցում էր խաղապահներին, այսինքն մի օր առաջ արդեն գիտեր, որ ինքը կապիտուլյացիան ստորագրում է, ռուսները պիտի գնան Ղարաբաղ։ Սա ամսի 9-ի երեկոյան ասում է Շուշիի համար մարտերը շարունակվում են, ու հիմա սա եկել է Շուշիի համար մեղավորը համարում, Ղարաբաղյան պատերազմի համար մեղավորը համարում 5-րդ շարաշյուն։ Ասում է բանը, դա բանը, ասում է մի հարց, դուք ազգային ժողովում պաշտպանության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչյանի գլխավորությամբ ստեղծել եք հանձնաժողով 44-օրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրելու համար։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը հստակ ժամկետ է սահմանում ազգային ժողովի հսկի հանձնաժողովների գործունեության համար։ Դու եկել ես այդ հանձնաժողովը եզրակացություն ունի։ Ընդհանրապես քրեական գործ հարուցվել է այդ պատերազմի հանգամանքների բանի վերաբերյալ։ Հազարավոր քրեական գործերով անցնում են միջին եւ բարձր սպայական ամբողջ ազնագազմը, բանակում երևի տեն սպա չկա, որի դեմ քրեական գործ հարուցված չլինի, որը որևէ քրեական գործով հիմա չանցնի։ Այդ ձևով փորձում է ազդեցություն պահել բանակի վրա։ Բայց 3 տարի անցել է այդ պատերազմի հետևանքներից, մի հանգամանք չեք կարող բացել։ Ազգային ժողովում քննիչ հանձնաժողով եք ստեղծել, այդ հանձնաժողով ոչ մի եզրակացություն չունի։ Նույն այդ Անդրանիկ Քոչյանի գլխավորությամբ նախորդ գումարման ազգային ժողովում ստեղծվել էր ապրիլյան պատերազմի հանգամանքներ ուսումնասիրող ժամանակավոր քննիչ հանձնաժողով, որը այտենց էլ մինչև հիմա խախտելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը, մինչև հիմա չի ներկայացրել հաշվետվություն ապրիլյան 4-օրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրելու վերաբերյալ։ Երբ որ այդ հանձնաժողովը աշխատեց, ու ասես հրավիրեցին հանձնաժողով, բացատրություններ պահանջեցին, բազմաթիվ ստել, որ սկզբից ասեցին, հետո հանձնաժողովի ուսումնասիրություններով հերքեցին, որ իբր թե Յուրի Խաչատուրով այդ օրը բիլիարդ խաղալուցա եղել, բիլիարդ խաղալուցա իմացել պատերազմի մասին, հետո ուսումնասիրություններով պարզվեց, որ այդպես չի եղել։ Ու վերջնական հանձնաժողովի եզրակացությունը 4-օրյա պատերազմի, մինչև հիմա Անդրանիկ Քոչյանի հանձնաժողովը չի հրապարակել խախտելով ազգային ժողովի կանոնակարգը։ Հիմա եկել է պատերազմից անցել, ասում է 5-րդ շարաշյունն է մեղավոր։ Ապա դու պետության ղեկավար ես, դու
Եթե որևէ մեկին մեղադրում ես, նշանակում է, որ արդեն տեղեկություն ունես, չէ՞։ Կամ այս բանակում համատարած բանակը վարկաբեկելու մոտեցումները։ Լրագրողներ ասում, ասում են, լսի։ Դուք հենց մարդուն ընդամենը բերման եք ենթարկում կասկածանքով, որ նա թշնամուն տեղեկություն է փոխանցել։ Այդ կասկածանքը, որը հենց չեք հիմնավորել, անմեղության կանխավարկած կա, բայց ազգային անվտանգության ծառայությունը հիմա վերածվել է մի հատ Համո Բեկնազարյանի անվան կինոստուդիա։ Հիմա Հայաստանում կինոֆիլմի արտադրություն, որպես այդպեսին համարյալ չկա, այդ կինոֆիլմերի արտադրությամբ զբաղվում է ազգային անվտանգության ծառայությունը։ Ամիս մի անգամ, որոշ դեպքերում ավելի շատ, վերցնում են մի զինվորականի, պարկաստում գետնին զինվորական համազգեստով, ստանդարտ տեքստը գրում են, տալիս են ձեռը, սա կարդում է, որ ես Ադնակլասնիկով, Facebook-ով, չգիտեմ ինչ ծանոթացա այսինչի հետ, այսինչ տեղեկությունը փոխանցեցի։ Սա բանակ, քանի ազգային անվտանգության ծառայությունը հրապարակել էր, քանի մարդ է մեղադրվում հայրենիքի դավաճանության գով, հետո պարզվում է, որ այդ մարդկանց մեղադրանքները չեն կարողանում հիմնավորել, այդ մարդիկ ազատ են արձակում, բայց արդեն տեղեկությունը տարածվա։ Այմար, բռնում եք, եթե ինչ-որ մեկը իհարկես, որևէ մեկին իհարկես, թե չես կարող արդարացնես, բայց եթե դուք իսկապես գտել եք հայրենիքի դավաճանություն, ճշնամուն տեղեկություն փոխանցող, երբ որ բռնեք, դա ացի է, չէ՞, դու քո ամեն ինչը պետք է գաղտնի լինի։ Գաղտնի պահի այդ ամեն ինչը, երբ որ մարդուն կտանեք, հիմնավորեք, դատանի որոշումով, նա արդեն մեղավոր կճանաչի, կտանեք, բայց նորից ժամանակ կասեք, մենք դավաճան ենք հայտնաբերել, դատել ենք պատասխանատվության ենք։ Հլը ոչ մեկին չեք դատել, բայց օրական տեսանյութեր եք հրապարակում մեր զինվորականների դավաճան դրելու վերաբերել։ Բայց դուք չեք մտածում, որ մեր մոտ հարց առաջանում։ Մեր բանակի զինվորները, մինչև ադրբեջանա-թուրքական ձեր հեղափոխությունը, այդ ինչի հայրենիքի դավաճանությամբ չեն զբաղվում, հայրենիքի պաշտպանությամբ են զբաղվում։ Հենց որ դուք եկաք իշխանության, դրանք սկսեցին դավաճանությամբ զբաղվել։ Դավաճանը դուք եք, այդ դավաճան ես մանգալի, քեզնից մեզ դավաճան գոյություն ունի։ Հազար անգամ բարձրաձայնել ենք, ասում են, ամենամեծ դավաճանը հայրենիքի փաստացի քրեական օրենսգրքով նկարագրվող հանցագով արել է Նիկոլ Փաշինյանը, ականապատ դաշտերի քարտեզները վերցրել, հանձնել է ճշտամուն ու դրա համար տվել է ինքնախոստովանական ցուցմունք, ռազմական բնույթի հուշ գաղտնի հանդիսացող տեղեկություն։ Անձամբ վերցրել է տեղեկությունը, փոխանցել է ճշտամուն, ասում եմ, բարի կամքի դրսևորում եմ, արի որ գերիները կան, գերիները չեն եկել, Եկածներին է տարելա, դատելա, բոլորը քրեական գործերով անցնում են գերիների մեծ մասը, ու ինքը մեր զինվորներին այսօրվա սպայական կազմին ասում է, դուք դավաճան եք, ինքն է ամենամեծ դավաճանը մի քանի միլիոն դոլար արժեցող տեղեկությունը փոխանցելա ճշտամուն։ Հիմա եկել է ինքը ամենամեծ դավաճանությունը արելա, փոխարել է իրան դատել, կարել է մեր բանակին, այսօր ինքը կանգնել ասում է 5-րդ շարասյուն, գիտեք ասում եմ, մենք ինչ ենք այդ պատերազմը պարտվել։ Որովհետև 5-րդ շարասյունն է, լարա քեզնից մեծ 5-րդ շարասյուն գոյություն ունի։ Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայության տնօրեն ասում է, մենք ոչ մի կերպ թույլ չենք տալու Հայաստանում իշխանափոխություն լինի։ Ասում է, Հայաստանում կան մարդիկ, ովքեր ուզում են գան իշխանության, տապալեն էս մեզ համար էս երանելի էս հեքիաթային իշխանությունը, եւ մենք ասում է, ամեն գնով դա թույլ չենք տալու։ Այսինքն եթե Ադրբեջանի ԱԱԾ-ի տնօրեն ասում է, որ ինքը թույլ չի տալու, նշանակում է ինքը ստեղ մարդ ունի, փող ունի, միջոցներ ունի, համակարգ ունի, որ դա թույլ չի տալու։ Բայց ո՞նց է անելու։ Բայց ի՞նչ ինգե, բայց 5-րդ շարասյուն սպասավոր ես դու այս երկրում փաստացի։ Ի՞նչ բանով ես դու խոսում։ Ի՞նչ ումի դավաճանությունից ես խոսում։ Ուրեմն նայեք ինչ ես ասում, արդեն ցիտում եմ իր խոսքերը։ Նույնիսկ խաղաղության պայմանագրի տեքստի ստորագրման պարագայում խաղաղություն կարող է չլինել։ Հիմարի տեղ է դնում մարդկանց, սա իր հիմար հալով։ Այսինքն եթե մի պայմանագիր, որը ստորագրել է մի քանի անգամ ասել, առաջին անգամը չի, ու կրկնում է իր ասածները, բայց եթե մի պայմանագիր դու պիտի ստորագրես, եւ դա ասում է խաղաղություն կարա նաեւ չլինի, այսինքն ստորագրում են խաղաղության պայմանագիր, Արցախը հանձնում են Ադրբեջանին պայմանագրով, չգիտեմ, անգլավներ են հանձնում Ադրբեջանին պայմանագրով, որ տարածքները Ադրբեջանը Հայաստանից զավթել այդի մնում Ադրբեջանի, Հայաստանի տարածքով ադրբեջանցիները գնում են Նախիջևան, ադրբեջանցիները գալիս են ապրում են Հայաստանի տարածքում, այդ թվում երեք, այս սա պայմանագրի մեջ գրում է, Հայաստանը բանը
Հարձակվողական սպառազինությունները այլևս ձեր չի բերում։ Լիարժեք կապիտուլյացիա, էլի ստորագրումա անդրումա խաղաղության պայմանագիր, ստորագրումա դա, ու դրանից հետո նորից ընդունումա պատերազմ։ Ձեր առնում մարդկանցը, հասկանում եք։ Ու սա խոսում է այն ժամանակ, երբ որ միաժամանակ ասում է, հենց հիմա կա զորքերի մեծ կուտակումներ ու շատ մեծ հավանականություն է, որ Ադրբեջանը կարա անցնի ռազմական էսկալացիայի և նոր գրոհ իրականացնի Հայաստանի նկատմամբ։ Հասկանում եք սա ինչ ասում։ Ու ասում է, որ թուղթ է, որ պիտի ստորագրեն, պատրաստ եմ, ասում է, ես պատրաստ եմ ստորագրել։ Ու ինչ ա փաստացի, որ նույնիսկ դրա վերաբերել, պայմանագրի վերաբերել, այս պահին որը համաձայնություն գոյություն չունի։ Ու ինչ ա նաև ավել, ասում ա, որ այս պահին համը շատ կարևոր ա, որ Արցախի բնակիչները տեղում մնալու կամք դրսևորեն։ Փաստացի ասում ա, որ ցեղասպանության սպառնալիք գոյություն ունի։ Լաչինի միջանցքը փակ ա, Արցախում հումանիտար ճգնաժամ ա, հիվանդներին դեր չեն կարում հասցնել, այս մի քանի բան ընդամենը ռուս խաղապաներ են, ամենը ծայրահեղ անհրաժեշտության միջոցներ, դեղորայք, սննդամթեր և այլն հասցնում են Արցախին։ Հիմա այս պայմաններում, ասում Արցախը բնաճնշման ենթակա, եթե հարձակում եղավ Հայաստանը, չի կարա պաշտպանի Արցախին։ Արցախի նկատմամբ էլ ասում ռազմական ագրեսիայի վտանգ գոյություն, այդ սաղ գոյություն ունի։ Բայց լավ որ ասում Արցախցիներից է կախված։ Իրանք թողնան ընդեղ, մենք իրանք իրավունքների պաշտպանությամբ ամեն ինչ անում ենք, մեկը չի ազնում, իսկ ինչ ես անում։ Ասենք կարաս թվարկես 4 գործողություն, որ դու անում ես Արցախցիների իրավունքների պաշտպանության համար։ Համատեղ կներեք Իլհամ Ալիևի հետ ընդհանրապես համաձայնության ես եկել, որ Արցախցիները ուղիղ բանակցեն Իլհամ Ալիևին, ինչի վերաբերյալ իրանց, չգիտեմ, անվտանգության ներքին Ադրբեջանի օրենսդրությամբ, սահմանադրությամբ իրենց խնդիրների պահպանության համար։ Ուրեմն դիվանագիտական առումով, ինչ է իրա խոստովանությունը։ Ասում է, որ խաղաղության պայմանագրի շուրջ մենք համաձայնության չենք կարողանանք, ինչ է ստացվում, փաստացի։ Այդ խաղաղության պայմանագիր կոչված է, բրենդը, որ դրել են այդ պատերազմի և կապիտուլյացիայի պայմանագիր անդրել է խաղաղության պայմանագիր, փաստացի դրա տեքստը մշակվում է Ադրբեջանի արտգործնախարարությունում։ Այսինքն Ադրբեջանի արտգործնախարարության մի հատ ծառայող, մի հատ դիվանագետ նստած այդ համաձայնագրի տեքստը գրում է, ասել են, որ դա պետք է լինի միայն ադրբեջանական 5 սկզբունքներով, դրանից շեղում չի կարող լինի, անցել են օնլայն դիվանագիտության, այսինքն նույնիսկ չեն հանդիպում ժամանակ առ ժամանակ, ենթադրենք պարագրաֆ առ պարագրաֆ, չգիտեմ գլուխ առ գլուխ, բաժին առ բաժին այդ հարցերը քննարկելու, ադրբեջանցիները մեր տեքստ են գրում, իմեյլով ուղարկում են այս տեքստը Հայաստանի արտգործնախարարություն, այդ բանը Վայրամովը երևի մեր Վայբերի համար ունի այդ Արաբատ Միրզոևի, դրան մեր Վայբերով գրում ասում է, բան եմ գրել քեզ, պայմանագիր եմ ուղարկել, մեր նայի արայթի։ Հա, դա ուղարկում է, բան բացում է, կարդում են, ասում է, մենք մեր դիտողություններն ենք, ընդամենը Հայաստանը դիտողություններ է ուղարկել այդ պայմանագրի վերաբերյալ։ Ինքը տեքստ, Հայաստանում տեքստ չեն գրում պայմանագրի, հայկական կողմը պայմանագրի իր տեքստի տարբերակը չունի, ընդամենը իրենք դիտողություններ են գրում ադրբեջանցիների գրած տեքստի վրա։ Հիմա Փաշինյանն ասում է 2-3 օր առաջ ենք ստացել ադրբեջանցիներից, իսկ մենք մերը ուղարկել ենք, իրանք էլ իր հայկական կողմի դիտողությունները, ու գիտեք ինչ ասում, ասում է այն ինչ որ մենք գրել ենք, բոլորը ջնջած մեզ հետ են ուղարկել։ Այսինքն եթե հայկական կողմն են ինձ համարձակություն ունենում մի քանի առաջարկություն գրի այդ պայմանագրի, այսինքն ձևակերպ ենք ասում, ադրբեջանցիները դա ջնջում է ու հետ են ուղարկում իրաց, այս իրա դիվանագիտությունն է, ու սա ինքը համարում է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի նախապատրաստման գործընթաց, ու հետ էլ ասում է, որ նույնիսկ դրա ուղղությամբ մենք որևէ հաջողություն չունենք, ու մեծ պատերազմի սպառնալիք գոյություն ունի։ Ու ինչ է դրա հետ միասին ասում, որ հապկի հետ կապված, ասում եմ, սա մի հատ թեզ առաջ բերես, սա չգիտեմ էլի, սա արդեն գրել է իր անունը էլի համաշխարհային դիվանագիտության պատմության մեջ, որպես դիվանագիտական ցնդաբանության դպրոցի հեղինակ, այսինքն դիվանագիտության մեջ ցնդաբանության մի հատ նոր ուղղությունը առաջ եկել, որի հեղինակը Նիկոլ Փաշինյանն է։ Ասում է,
Հաղքին մենք դիմել ենք օգնություն ստանալու բոլոր հնարավոր հոդվածներով, բայց ասում եմ Հաղքից մենք օգնություն չենք ստացել, ու ի՞նչ ա ստացում, ասում եմ Հաղքից մենք դուրս չենք գալիս, բայց պարզում ա, որ Հաղքն ա Հայաստանից դուրս գալի, հիմա մենք սրա վրա մենք պիտի խոսենք էլի, ուրեմն ի՞նչ ա նշանակում Հաղք, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպություն, դա մի կազմակերպություն է միջազգային, որին անդամակցում են պետություններ, այսինքն պետությունը կարա դառնա կազմակերպության անդամ, կարա այդ կազմակերպությունից դուրս գա, ոնց որ կա ասենք մի հատ ուրիշ ռազմաքաղաքական դաշինք, ՆԱՏՕ, կարա պետությունը դիմում գրի, ցանկություն հայտնի, ՆԱՏՕ-ում քննարկեն, որոշեն, այդ պետությունը դառնա ՆԱՏՕ-ի անդամ, կարա պետությունը գրի ասի դուրս են գալի այդ կար, ասենք օրինակ Եվրոպական միություն, պետությունը մտել է Եվրամիության մեջ եւ Brexit, Մեծ Բրիտանիա հանրաքվեանում ասում է դուրս են գալի Եվրոպական, պետությունը կարա մտնի միջազգային կազմակերպություն, պետությունը կարա դուրս գա այդ կազմակերպությունից, կազմակերպությունը ո՞նց կարա դուրս գա պետությունից, ասենք այդպես, ես ասեմ, այդպես բան ո՞ր չվա, բացի դրանից որ չի էլ էդի, հնարավոր չի պատկերացնել, ասենք, ու այդ հիմար միտքը դարել է սրանց թևավոր խոսք, ու այնքան է դուրն են եկել, որ Ալեն Սիմոնյանն է բազմիցս դրա մասին խոսում, այսօր ազգային ժողովի պաշտպանության հարցերի հանրաժողովում Սուրեն Պապիկյանն է դրա մասին, ասում է Հաղքը որոշել է Հայաստանից դուրս գա, եւ մեզ համար դա շատ ցավալի է, արա Հաղքը ո՞նց կարա երկրից դուրս գա, երկիրը կարա կազմակերպությանը անդամացի ու կազմակերպությունից դուրս գա, կազմակերպությունը ասենք Հաղքը ո՞նց կարա Ղազախստանից դուրս, Հաղքը ի՞նչ անի դրանում, Հաղքը նշանակում է պետություններից կազմված կազմակերպություն, ընդամենը այդքան բան, ու սրանք ի՞նչ ասում է, մենք դիմել ենք Հաղքին, հետո որ դիմել ես Հաղքին, բայց դու չես հիշում հետո քո դիմումից հետո ի՞նչ ա տեղ ունեցել, նախ ռազմական օգնության համար Հաղքին Հայաստանը դիմել է պաշտոնապես 2022 թվականի սեպտեմբերի 14-ին, սեպտեմբերի 13-14 գործողություններից հետո, այդ ժամանակ դիմել է Հաղքին, ամիջապես Հայաստանը ժամանել հավաքական անվտանգության ուժերի գլխավոր շտաբի պետի գլխավորած պատվիրակությունը, դրանից հետո Հայաստանը ժամանել Հաղքի գլխավոր քարտուղարի Ստանիսլավ Զասի գլխավորած պատվիրակությունը, եւ այդ մարդիկ ասել են, ստացել են ձեր դիմումը, եկել են որպեսզի ձեզ հետ հանդիպենք, հասկանան թե դուք ինչ կարիք ունեք, լավ, մեզ դիմել եք, հասկացան, տենան դուք ինչ կարողություններ ունեք, որովհետեւ դուք եք Հաղքի անդամ, նշանակում է որոշ գործողություններ նաեւ դուք պետք է անեք ձեր երկրում, առաջին հերթին դու պետք է քո երկրի պաշտպանությամբ զբաղվես, նայեք դուք ձեր կարողությունները ինչ ունեք, մեզից ինչ եք ակնկալում, որպեսզի դրա հիման վրա մշակենք առաջարկությունների Հաղքի օգնության փաթեթը եւ դա ձեզ տրամադրենք, Ստանիսլավ Զասին Հայաստանի դիմումից հետո չի ընդունել Նիկոլ Փաշինյանը, Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, արտաքին գործերի նախարար Արադ Միրզյանը, սրանք չընդունածներ են, այսինքն հիմնական գլխավոր առանցքային արտաքին քաղաքականության ու անվտանգության հարցերով պատասխանատու պաշտոնյաները չեն ընդունել, չեն հանդիպել Ստանիսլավ Զասի հետ, որ եկել է ասի ինչի կարիք ունեք, մենք ձեզ ինչով օգնենք, նրան չեն հանդիպել, պաշտպանության նախարարությունը նրան ընդունել է միայն գլխավոր ուժերի շտաբի պետը, զինված ուժերի գլխավոր ուժերի շտաբի պետը, արտաքին գործերի նախարարությունում արտաքին գործերի նախարարի տեղակալը, չեն նույնիսկ ընդունել Ստանիսլավ Զասին, ստիված երկրորդ անգամ այդ ընթացքում ինքը Արադ Միրզյանը անվտանգության խորհրդի քարտուղարը գտնվել է Նյու Յորքում, ունդե հանդիպում են ունեցել Հաղքի անդամ պետությունների բոլոր եսպային չտամապար տրամադրված պետությունների և միջազգային կազմակերպությունների ղեկավարների հետ, գնացել Նյու Յորքում հանդիպել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը, Հաղքի գլխավոր քարտուղարը եկել Հայաստան, ինքը դրան Հայաստանում չի ընդունել, գնացել Նյու Յորքում հանդիպում է ունեցել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ, այ բախտավար, ՆԱՏՕ-ի ոչ դու ՆԱՏՕ-ի անդամ ես, ոչ գործընկերություն ես, ոչ հիմա համատեղ ծրագիր ես իրականացնում, մինչև քո իշխանության գալը Հայաստանը ՆԱՏՕ-ի հետ ուներ փոխգործակցության ուշագիր
եւ հայկական զինված ուժերի ստորաբաժանումները ՆԱՏՕ-ի հրամանատարության ներքո Աղվանստանում խաղապարտ ռեկերություն են իրական։ Կոսովեն գործում դու հիմա էդել չես արի։ Ինչ ունես դու ՆԱՏՕ-ի հետ քննարկելու, եթե քո գործընկեր միակ ռազմական կազմակերպությունը, որին դու անդամակցում ես, դա ՀԱՊԿ-ն է։ Հիմա դրանից հետո անգամ այդ պայմաններում դա էլ եղել է ՀԱՊԿ-ի նախագահության շրջանում, այսինքն իրանք ՀԱՊԿ-ից դժգոհում են, երբ որ ՀԱՊԿ-ի այդ պահին, հենց այդ տարին 2022 թվին ՀԱՊԿ-ում նախագահող երկիրը եղել է Հայաստանը։ Այսինքն ինքը պիտի համակարգեր, ինքը պետքա այդ գործողություններին զանգեր, խոսել պետությունների ղեկավարը։ Հիշեք ինչ էր անում Ղազախստանը, երբ որ դիմել էր ՀԱՊԿ-ին։ Ամբողջ գիշեր չէր քնում, խորհրդակցություններ էր անում, հավաքական անվտանգության խորհրդի օնլայն նիստեր էր անում, որոշումներ էին կայացնում։ Բայց նույնը դու պիտի անես Հայաստանի դիմումի համար, կազմակերպության նախագահող երկրի ղեկավարը դու ես։ ՀԱՊԿ-ը մշակեց օգնությունների Հայաստանին տրամադրվող օգնության փաթեթ, 3 անգամ վետոյա կիրառվել այդ օգնության փաթեթը Հայաստանին տրամադրելուն, ընդամենը 1-1 երկիր ա եղել, որ դեմ ա եղել, որ ՀԱՊԿ-ը Հայաստանին տրամադրի օգնություն, եւ այդ երկիրը եղել ա Հայաստանը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Վերջին 2 անգամ եղավ 2022 թվականի հոկտեմբերի 28-ին, այսինքն սեպտեմբերի 14-ին դիմել էին, հոկտեմբերի 28-ին արդեն հավաքական անվտանգության խորհրդի առցանց նիստ էր, ինքն էր նախագահում։ Հայաստանին տրամադրվող օգնության փաթեթը մերժվեց, ասին լրացուցիչ վրեն աշխատենք, նոր կընդունենք։ Եկան նոյեմբերի 13-ին Երևանում հավաքական անվտանգության խորհրդի ամբողջ կազմով նիստ արեցին, մինչև այդ Լավրովն էլ հայտարարեց, ասաց, բանն է Ստանիսլավ Զասնն էլ հայտարարեց, ասաց, որ բոլոր հարցերը ստեղության համաձայնեցված են։ Եկա քվեարկության ժամանակ Նիկոլ Փաշինյանը դեմ քվեարկեց, վետո կիրառեց, Հայաստանին օգնություն չտրամադրեցին։ Ստանիսլավ Զասն ասում էր, որ Հայաստանի նախատեսող օգնության մեջ կա 3 բաղադրիչ՝ դիվանագիտական աջակցություն, իսկ ՀԱՊԿ-ի անդամ երկրների մեծ մասը, նախ մի երկիրը, գլխավոր երկիրը Ռուսաստանը արդեն խաղապահ զորամիավորում ուներ Ղարաբաղում եւ բարեկամական հարաբերություններ ուներ Ադրբեջանի հետ, մյուս անդամ երկրները բարեկամական հարաբերություններ ունեն Ադրբեջանի հետ, այսինքն նշանակում է, որ իրենք իրենց պատասխանատվություն էին ստանձնելու, իրենց ունեցած դիվանագիտական գործիքներով Ադրբեջանի հետ ունեցած իրենց հարաբերությունները դիվանագիտորեն օգտագործեն, որպիսի Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի ագրեսիան զսպեն։ Սա դիվանագիտական բաղադրիչ, ռազմատեխնիկական բաղադրիչ, որ պատրաստ էին Հայաստանին տրամադրել զենք, սպառազինություններ, զորամիավորումներ, եւ երրորդը խաղապա առաքելություն էին պատրաստ տրամադրել Հայաստանում։ Դրանից հրաժարվել է Հայաստանը։ Եվ հիմա ինքը ասում է, ՀԱՊԿ-ը մեր մոտից դուրս է գալի։ Ուրեմն մեղադրում է, ասում է, հլը իր խոսքերից է, ասում է, հլը մի հատ նայեք Ադրբեջանի դաշնակցի հուսալիությունը ու մերը, այսինքն մեղադրում է ռուսներին, որ ռուսները մեզ համար հուսալի դաշնակիցներ չեն։ Ուրեմն մենք հարց առաջանում էլի, լավ, եթե դաշնակցային հարաբերություններից է, դրանք երկկողմ հարաբերություններ են, չէ՞։ Իսկ դու ռուսների հետ ի՞նչ հարաբերություններ ես ձևավորել։ Ուրեմն իշխանության գալուց հետո ընդ մարդկանց է պաշտոնների դեմ։ Հիմա Հայաստանի անվտանգության խորհրդի կազմում հետևյալ մարդիկ են, ինքը, որը հայտնի հակառուսա, մինչև իշխանության գալը ազգային ժողովում հայտարարության նախագիծ է դրել շրջանառության մեջ, որ Հայաստանը ԵԱՏՄ-ից ու ՀԱՊԿ-ից դուրս գա։ Սուրեն Պապիկյանը, պաշտպանության նախարար, ծառայել է ռուսական սահմանապահ զորքերում, ծառայության ընթացքում դանակահարել է ռուս սպային, դատապարտվել է ազատազրկման, կրել է իր պատիժը բանտում, բանտից ազատվել է համաներումով։ Ռուս սպային դանակահարած զինվորը հիմա Հայաստանի պաշտպանության նախարարն է։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյան մինչև պաշտոնի նշանակվել է, Երևանում Ռուսաստանի դեսպանության դեմ կազմակերպված բողոքի գործողության ժամանակ ձվերան նետե Ռուսաստանի դեսպանության շենքի ուղղությամբ։ Բանը արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյան Երևանում Ռուսաստանի դեսպանության շենքի դիմաց մասնակցել է բողոքի գործողությունների Ռուսաստանի նախագահի ընտրությունների արդյունքներից հետո։ Անվտանգության խորհրդից կեսից ավել հիմնական առանցքային պաշտոնները Ռուսաստանի ճշտամիներն են։
Ու դու համարձակություն ես այսքանից հետո Ռուսաստանի հետ խոսելուց խոսես դաշնակցային հարաբերությունների մասին? Հլը մի հատ նայեք, ես մի անգամ առանձնացրել եմ, բաց աղբյուրները, 2022 թվականի փետրվարից հետո, փետրվարի 25-ից հետո, այսինքն այն պահից, երբ Ռուսաստանը սկսել է հատուկ ռազմական գործողությունները Ուկրաինայում, Հայաստանի վարչապետի, արտաքին գործերի նախարարի և անվտանգության խորհրդի քարտուղարի հանդիպումների, այցելությունների և հեռախոսազրույցների ժամանակացույցը։ Գերակշիռ մասը այն պետություններն են, որոնք այս պահին, այս օրերին փաստացի պատերազմ են Ռուսաստանի դեմ։ Ու դու Ռուսաստանին համարում ես քեզ դաշնակից, այսինքն դու Ռուսաստանի նկատմամբ դաշնակցային ես, կարա։ Գնացել ես Մյունխենի անվտանգության համաժողովին ես մասնակցում, որ ունի հակառուսական ակցիա ու հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ղեկավարներից միայն դու ես ընդդեմ ներկա։ ԱՊՀ պետությունների ղեկավարներից մենակ դու ու Ալիևն եք ընդդեմ ներկա։ Ու դու քեզ համարում ես Ռուսաստանի դաշնակից ու սպասելիք ակնկալիք ունես, որ Ռուսաստանը քեզ որպես դաշնակցի պիտի վերաբերի։ Ասում ես, մենք Թուրքիան ոնց է Ադրբեջանի դաշնակից վերաբերվում։ Բայց Ադրբեջանը ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Պատկերացնում ես, ասենք Ադրբեջանը ճանաչի հայոց ցեղասպանությունը ու Թուրքիայի հետ շարունակի դաշնակցային հարաբերություններ վարի։ Դες բան հնարավոր է։ Բայց եթե դու դաշնակիցից դաշնակցային վերաբերմունք ես ակնկալում, ուրեմն դու ի՞նչ պիտի այդպես վերաբերմունք ունենա։ Ստեղծել ես մի հատ բանը, վարչապետին առընթերը, ի՞նչ է կոչվում, արտախորհրդարանական քաղաքական ուժեր։ Պարզվում է դրանց կուսակցությունների կեսքի գրանցված չի, որպես կուսակցություն։ 4-5 հոգի գնալով պակասում են։ Հավը բոլորը հակառուսներ, ասենք ընդեկ կա Խզմանյան, որը առավոտյան գնում է Երևանում Ռուսաստանի դեսպանության շենքի դիմաց Ուկրաինայի դրոշով ցույց է կազմակերպում, երեկոյան գալիս է, նստում է Նիկոլ Փաշինյանի կառավարության շենքում, հարցեր է քննարկում։ Բա դու դաշնակիցներ եք, այդ որ ասում ես դաշնակից, դա չեն դեն, ու դու ինչ ես անում, ի՞նչ դաշնակցի մասին ես խոսում, բայց քո ամբողջ աղետը, քո քաղաքականության արկածախնդրությունը դրանում է, որ դու մեր դաշնակիցներին դարձել ես մեր թշնամի, մեր թշնամիներին լարել ես մեր դեմ, պատերազմը բերել ես մեր երկիր, նրանից էլ ու որ մենք պիտի որոշակի աջակցություն ստանանք, նրանից էլ դու խզել ես հարաբերությունները, դրանել ես դարձել մեզ թշնամի։ Բայց հենց այդ է քո բերած աղետը։ Սրա ասուլիսի մյուս կարևոր բաղադրիչ կոռուպցիանը։ Ուրեմն նման սենց աֆերիստ, սենց ավանտյուրիստ բնության մեջ գոյություն ունի։ Փաստ ասենք հետքի լրագրողը իր ուսումնասիրության առումով աշկնայի կողում, ասում եմ, քո պաշտպանության նախարարը Երևանի կենտրոնում կոնկրետ այսինչ մարդուց, այսինչ փոխհարաբերությունների բան, ոչ միայն ինքը, այլ քո խմբակցությունից SSS պատգամավորները, բան, վարչապետի աշխատակազմի ղեկավար, քաղաքի կենտրոնում տներ են առնում, փողեր են, որը իրանց ոչ եկամուտների հետ կապ ունի, ոչ իրանց հայտարարագրած եկամուտների հետ կապ, կողում են աշկե փաստ։ Հլը ասում եմ, երիտասարդ ընտանիք է Սուրեն Պապիկյանը, ասենք Սուրեն Պապիկյանը, իր կինը, մեկ է նորածին աղջիկը, Երևանում արդեն երկրորդ տունն է առել Սուրեն Պապ, այսօր մամուլում գրեցին, որ միայն Բյուրեղ թաղամասում չի, որ նա տունն առել, պարզում է, որ նա տունն առել նաև Երազ թաղամ, ոչ թե պարզում են իր եկամուտները 2021-ի հայտարարագրի մեջ գրել է, որ Արաբկիրում տունն առել, Արաբկիրի տունը իրան քիչ այդ 3 հոգով, մի հատ 168 քառակուսի մեջ, հիմա Ազատ գյուղում զինվորական կացանում զինվորները 20 հոգով մնացել է մի քանի քառակուսի մետր չվերանորոգված, վառարան չունեցող, չգիտեմ ինչ պայմաններով, Սուրեն Պապ, այ դրա տերը, դրա պատասխանատու Սուրեն Պապիկյանը, որը պաշտպանության նախարարն է, առնում է Երևանի կենտրոն, կողում են աշկային, ասում եմ, գիտեք ինչ, ասում եմ, ես պատրաստ եմ Սուրեն Պապիկյանի տունը $300,000 ծախեմ, արա մի րոպե, մի րոպե, եթե տունը իսկականից Սուրեն Պապիկյանն է, որը բոլորը ընդունում են, դա նշանակում է դրա սեփականությունն է։ Դու փաստորեն պատրաստ ես մարդու սեփականության իրավունքը խախտես, դու ի՞նչ գործուն ես խախի տունը ծախես։ Եթե գիտեք ինչի ասում, որ ես պատրաստ եմ ծախեմ Սուրեն Պապիկյանի տունը, որովհետև ինքը գիտի, որ այդ Սուրեն Պապիկյանը այդ տունը առել է, ինչ փողով առել, որովհետև ինքը մասը կազմում, ինքը կոռուպցիոն ընդանուր համակարգի մաս են կա։ Այսօր էլ Սուրեն Պապիկյանն ասում է, հա, պաշտոստը, ես դեմ չեմ, որ վարչապետ ծախի, դառել բրոկեր, հիմա ինքը անշարժ գույքի բրոկեր է, ճիշտ ասած ես էլ իմ վայքի տունն եմ ծախում, ես էլ դիմեմ, ասեմ, հենց տունն է ծախել, դես կարա՞ս ծախես, բանը, ես ահագի վաղտա չեմ կարում ծախեմ։
Հնգած խախի տներն է ծախ, արա դու ինչ գործ ունես խախի տները ծախես։ Բայց այդ նշանակում է, որ խախինը Իրանն է, այդ ամեն ինչը Իրանն է, ինքը շատ լավ տեյակ է, թե որովհետև ասում եմ, տեսեք ինչ օրինակ աբերում, ասում եմ, իսկ ինչ չեք ասում մենակ Սուրեն Պապիկյանը, Լիլիթ Մակունց, Արայիկ Հարությունյանը, Տրթած Սարգսյանը, 25,000 մարդ օգտվել է եկամտահարկի, այդ 25,000-ի մեջ են նաև այդ 4 հոգին, ուրեմն Երևանի բնակչությունը մոտս գրել է 1,124,000 աշխարհ, 25,000 հոգին կազմում է Երևանի բնակչության 2.2%-ը, այսինքն նորակառույց տներում բնակարանը ձեռք բերել իր ասած 25,000-ը, եւ եկամտահարկի արտոնությունից օգտվել է ընդամենը Երևան քաղաքի բնակչության 2.2%-ը, ընդամենը 2% դա բնակչության դրա շահառուն, աննշան մասը, բայց պարզում է, որ այդ 2%-ի մեջ գրեթե 100%-ով այդ իշխանության ներկայացուցիչներն են։ Նայեք, հենց այսա կոռուպցիայի հանձնաժողովը հրապարակել է 2022 թվականի սրանց հայտարարները, ես առանձին վերլուծություն անպայման կանեմ 2021-ի նույնիսկ հայտարարագրերով, տենց մարսպետ չկար Նիկոլ Փաշինյանի կողմից նշանակված, որ Երևանում տուն առաջ չլինի, ոստիկանապետը Ալեն Սիմոնյանը, չգիտեմ, Արադ Միրզոյանը, կառավարությունը տենց անդամ, տենց պատգամավոր չկա, որ Երևանում տուն առաջ չլինեն։ Սուրեն Պապիկյանը այսօրն էս գրել է բանով, էլ է վարչապետի խոսքը, ես պատրաստ եմ 300,000 դոլարով ծախեմ այդ տունը։ Այն մեկ ասի էլ է, դու մինչև այդ ադրբեջանա թուրքական հեղափոխությունը, Սուրեն Պապիկյան, որ դու պատմության ուսուցիչ էիր աշխատում, 300,000 դոլար չէ, 300,000 դրամ, ասենք մի տեղ դրած, քո աչքով տեսել ես, թե չէ, ասենք որ մի հատ ցես տեղը դնի, քո տան մեջ կամ չգիտեմ, խանութ մտես, դնաս մի տեղ, մի արկող, դես մի 300,000 դրամ փող ա դա, ի դու 300,000 դրամ քո կյանքում չես տեսել։ Հիմա նից 300,000 դոլարի հետ խաղ ես անում, այսինքն կարաս 300,000 դոլարով ծախես հետ այդ տունը, հա, ի դու, բա որ դու ընդամենը 4 տարվա պաշտոնավարման շրջանում արդեն 300,000 դոլարի տեր ես դարը, հլը մեզ էլ ուզում ես մի հատ էլ մենք ուսումնասիրենք, տենանք թե կոռուպցիա ոնց առաջացել, բա կոռուպցիա եղել չէ, որ դու դրա տերն ես դարը, որ դու դա ունես արդեն կոռուպցիա, Արադ Միրզյանը, որ ազգային ժողովի նախագահ է, փող վարչապետ լինելուց հետո Խոստովանից ասած, հերոստացույցը մենք ապառիկով ենք առնում, իսկ հերոստացույցը ինչ արժենում, երեմ 200,000 դրամ չէ, այո, բայց դու 200,000 դրամ չես ունեցել, որ հետանես փողը տաս, հերոստացույց առնես, ասեկան 5,000-ով կամ 7,800 դրամով փակվել ես այդ քո վարկը, հիմա դու 280,000 դոլարով տունը ո՞նց ես առնել, լավ հասկացա, ասում եմ 25,000 մարդ եկան բանը տունը, այդ 25,000 մարդ ընդամենը 2%-ը, դրանք բիզնես ունեն, դրանք չգիտեմ բանկի աշխատողներ են, դրանք հազար ձևի արտոնություններից բանից օգտվելով արել են այդ մարդը, բա բիզնեսմեններ են փողը, դու ի՞նչ ա բիզնեսմեն եք դուք, բա դուք ո՞նց դարակել, այսինքն դուք բիզնեսմեններին հավասար փող եք աշխատում ես երկրում, բա դուք եկել եք ասում եք մենք համեստ մարդիկ ենք, եկել ենք ընդամենը մեր ժողովրդին ծառայենք, պիտի ձևի աշխատեիք, բա այդ ո՞նց էլ եք սաղը տանտեր, ու հստակ մեխանիզմա չի աշխատում, մեծ մասը էս ԿՊԵ-ականների նախարար կլինի, պատգամավոր կլինի, սրանց վարկերը տրամադրում է Հայկոնոմ բանկը, որի գլխավոր սեփականատերը ազգային ժողովի պատգամավոր Խաչատուր Սուկենսյանն է, որը պատգամավոր իրավունք չունի լինի միայն բանի համար, որ ինքը բիզնեսով է զբաղվում, այսինքն մենք ընդհանուր կոռուպցիոն համակարգ է ստեղծած, որ ազգային ժողովը ընդունել է օրենք Կանխիկի շրջանառությունը սահմանափակելու մասին, 300,000 դրամից ավել ցանկացած գործարք պիտի լինի անկանխիկ, որպեսզի բանկերի շահույթները մեծանա, որպեսզի Խաչատուր Սուկենսյանը աշխատի մի քանի միլիոն դոլար, մի քանի միլիոն դոլար ավել փող, որտեղ ինքը ազգային ժողովի ԿՊ-ի պատգամավորը, եւ դրա դիմաց ինքը վարկերա տրամադրում ԿՊ-ի նախարարների, պատգամավորների, մարզպետների եւ այլն, որ իրենք Երևանում առնեն տներ։ Հիմա այդ նույն մար, նույն կարգավիճակով մարդը, որ հետա բանկից վարկվեց, նրան այդ ձևով վարկ են տալու, ընդ որում բանկը դնա չէ վարկվող, կարասին ներում եմ այդ բանը, էլ չեմ ասում սրանց հարսանիք դրահամահավաքները, ոստիկանության պետներ չէ, ասում աղջիկաս հարսանիք նայել է, մեկ էլ այդ հարսանիքից հետո աղջիկ Երևանում տուն առ, ավտոյ առ եւ այլն, բանում փարավոր ռեստորանում տղայի հարսանիքն է անում 100,000 դոլարների, նայում ես դրա եկամուտը,
բանը վայ ղազարանը հիմիկվա ներքին գործերի նախարար որ ոստիկանապետ է կանխի գումար չի հայտարարել չէ կանխի հայտարարել բան բանկային հաշվի վրա գումար 0 բանկում հաշիվ չունի հիմա որ սա պետական ոլորտում ցաղի փոխանցումները աշխատավարձները բաները փոխանցումը սա բանկային հաշվի մնացորդը 0 է մենակ կանխի կա մոտը կանխի գումարը հաշվում ես մենակ այդ հարսանեկի ծախսերը չի բավարարում ու կոռուպցիայի հանձնաժողով բան ասես բան գոյություն չունի հավաքում են ջերմուկում սահմանամերձ քաղաքում արդեն թուրքի ոտերի տակ քննարկում են որոշպես ինչ անհանգստացնողա կոռուպցիայի վիճակը մեր իրանք են կոռուպցիա ամենամեծ կոռուպցիոներներն են ես դրան առանձին բան եմ բանալել հիմա չեմ ուզում անդադառնալ եւ նաեւ մի քանի կենցաղային պրիմիտիվիզմներ սրա ասում եմ ինքը ասում է ես իմ բնակարանը Երևանի բնակարանը վաճառում եմ Բայց ուզում եմ ձեզ հիշեցնեմ, սիրելի հայրենակիցներ, որ 2018 թվականին ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո, երբ որ սրանք տեղափոխվեցին արդեն կառավարական ամառանոց, ասին մենք մեր բնակարանը հատկացնում ենք սոցիալապես անապահով ընտանիքի, ու հայտարին ասին հիմա մեր տանը երրորդ մասի տանը, որտեղ իրանք ապրել էին մինչև կառավարական դղյակներ տեղափոխվելը հատկացնում ենք սոցիալապես անապահով ընտանիքի։ Այսօր ասում եմ, ցիկտուն ծախնեմ։ Արա, բայց ընտանիքն ի՞նչ է լավ։ Այդ երբեք դրանց տնից անե, երբեք ընդունե, երբեք անեն, չեք անե, ի՞նչ ա եղ այդ մարդկանց։ Դրա մասին հիմա խոս չկա, ասում են մենք մեր երրորդ մասի տունը ծախնեն, չի ծախնում, Աշոտիկ նա լավ չի զբաղվում։ Ուրեմն իրա հիմա կառավարական ամառանոցի պահպանման ծախսերը Ամսական գերազանցումը 100 000 դոլար է։ Անցած տարի 90 000 դոլար էր ամսական։ Այս տարի ավելացրել են եւս մոտավորապես 10 000 դոլարով։ Այսինքն ամեն ամիս կառավարական ամառանոցում ապրում են Նիկոլ Փաշինյանը, Արադ Միրզյանը, Սուրեն Պապիկյանը եւ պլյուս 5 շուն բաննապահում Նիկոլ Փաշինյանը, մեկը մի կատու Օսկարը, մի շուն էլ Արադ Միրզյանը ընտանիքում ապրում։ Պապիկյանեն չգիտեմ, շուն ունեն թե չէ։ Այսինքն Պապիկյանը 2 տուն Երևանում առել է, մեկը հենց կառուցում են, մեկը ոնց որ արդեն պատրաստ է, բայց ինքը կառավարական ամառանոցում է։ Այդ կառավարական ամառանոցի պահպանման ծախսերը Նիկոլ Փաշինյանի երրորդ մասի տնից կրկնակի թանգա։ Այսինքն այսօր հիմա իրանք, որ իրանք երրորդ մասի տունը որ վաճառեն, այդ վաճառած գումարի չափ պատ գումարը դնեն դրա վրա կազմա իրանց մի ասվա պահպանման ծախսը որ մենք բոլորս մեր ժողովուրդը մեր պետությունը ծախսում է դրանց այդ անպիտան գոյության համար ու այս մարդը այնքան ցինիկություն ունի որը նոմ ասվա հարա ի՞նչ ծան տունը չեն կարող ծախ է Աշոտին ասում են կարա տունը ծախի գնանք մի հատ այդ բյուրեղ թաղամասում կլինի որտեղ կլինի մի տունը մենք առնենք հարա մնացել է անտերիպես մնացել է չեն կարում ասում այդ տունը ծախին դազատուն առնեն դեսեք ցինիկության աստիճան է կրկնակի փողա ծախսում իր տան գնից մենակ պահպանման վրա ասում ես ին տունը չեմ կարում ծախեմ ուրեմն իհարկե իրան էլ ոչ մեկ չի հարցնի թե տուն իրա որդից ես կոչ եմ անում լրագրողներին եթե պետք է ինձ մասնավոր նամակով գրեք ես ձեզ ինֆորմացիա կտամ թե տունը որ իրան երրորդ մասի տուն որ ասում եմ մեր տունը երրորդ մասի այդ տունն ա եղել մինչև իրաց փոխանցելը Ինձ ձևով այդ իրանց փոխանցվե, դուք ինձ մասնավոր նամակով եթե որևէ լրագրող հետաքրի, ինձ դիմեք, ես ձեզ կասեմ, այդ լրագրողական հետաքննություն արեք, թե պարզեք, թե Նիկոլ Փաշինյանը ոնց է տուն ունեցել երրորդ մասում։ Իդեպ ասա, որ այդ իր տունը չի, իսկ գույքի եկամուտների հայտարարի, դա իր կնոջ տունն է, Աննա Հակոբյանի։ Իդեպ ասեմ, որ եթե նրանք ԶԱԿՍ-ով ամուսնացած լինեն, ուրեմն այդ տունը պիտի գրանցված լիներ որպես համատեղ սեփականություն, բայց գրանցածա որպես մենակ Աննա Հակոբյանի սեփականություն, դա պարզնա որ դրանք սկի մարդուկենի կեր չեն։ Ըստ իրենց հայտարարի, սա պիտի պարզվի։ Ես որևէ մի հատ լրագրող եթե կուզենա դրանով զբաղվի, թող ինձ այդ մասնավոր նամակով գրի կամ զանգի, ես այդ ինֆորմացիան կտամ, թե դրանք այդ տունը ոնց են ձեռք բերել, որովհետև այդ տունը ձեռք բերելը տեղով մի հատ կոռուպցիոն պատմություն է։ Դե իրանք ոնց են այդ երրորդ մասի տունը ձեռք բերել։ Հիմա էլ որ դրած ու հետն էլ ասում եմ, ես այդ ազատ կյանքով ապրող մարդ, օրը էլ ասում եմ, սա փաստորեն սա փողոցներն ապրում։ Ըստ իր ասելու 12 ժամ ասում է փողոցում եմ ապրում 12 ժամ արա մարդը բկկերի չի ասում այ մարդ դու ուր ես ինչ ես մնացել փողոցները ես մի քիչ ուշանում եմ մետրից զանգում են արա դու այդ քեզ մեկ չի 12 ժամ մտա մարդ կմնա փողոցները
Փողոցը ոչ թե գնում է բանաս, բայց փողոցն ենամ, ասես նստած այլ է մի ռուս լրագրող եկի ասա, այ մարդ, ես ինչ ես այդպես անտերի մեզ մնացել։ Բայց ո՞ւմ մի ախանիկն է չունես, չէ ասվածը, չնայած օրենքով նույնիսկ իրավունք չունեմ հրաժարվեմ, բայց դե տենում ես էլ, ասես նստել եմ նստարանին իմ համար փողոցում։ Բանը, պերաշկի եմ ուտում։ Ձեռը առնում եմ, հələ մի հատ ես խնդրում եմ, ցիելի հայրենակիցներ, քաղաքացիներ։ Ամեն երեկո ժամը 6-ի սահմաններում գնացեք Երևանի քաղաքապետարանի մոտ, այսինքն այն երթուղին, որ ինքը կառավարության շենքից պիտի գնա կառավարական ամառանոց։ Տեսեք ինչա կատարվում։ Քաղաքում ինչքան ոստիկան կա այդ երթուղի վրա, ինչքան հետիոտնային անցումներ կան երկու կողմից, կարմիր բերետավորները, որ եթե դրանք ինչի համար է, որ եթե հանկարծ մեկ են Ալեն Սիմոնյանի մոր մատերը ցույց տա, մեկը, չգիտեմ, Հայոյան քասի, մեկը գորրա դավաճան, միանգամից բռնեն տանեն, միանգամից, ես չեմ ասում գցեն ավտոյտակ սպանեն, դա էլ են արել։ Երկու կողմից բոլոր հետիոտնային անցումներում կարմիր բերետավորներ ու պարեկներ են կանգնած, ճանապարհային ոստիկանությունը մի տեղից, փողոցները փամ, ընդամենը ինքը պիտի այդ 2-3 կիլոմետրը, 3 կիլոմետր պիտի ինչքան պիտի լինի կառավարության շենքից կամ այդ իրա երթուղին սպասարկելու համար հազարավոր ոստիկաններ լցրած են, որ ինքը պիտի մեքենայով բարձր ու սա նստած մամուլի ասուլիսին, ասում անտերի պես է 12 ժամ կցածեն փողոցները առանց թիկնազոր, առանց բան, որ դաժե օտար ռուս լրագրող գարտենում զարմանում եմ, ասում ես ի՞նչ վիճակում ես դու, գլա քո հետևից մեն զանգող մեկող չկա, որ քեզ ասեն այ մարդ, հետ գնա տունը, այդ ինչ որ անում ես, դստի տունը տարա։ Այդ ձևի ձեռ առնում մարդկանց։ Սիրելի հայրենակիցներ, ինչ է, ես իհարկե ես կենցաղային բան մաները, սրանք առանձին թեմաներ են, ես իրաց կոռուպցիոն բաները, սրանք մենք, բայց գլխավոր վտանգը, որ սա ասել է եւ դրա վրա պետք է ուշադրություն դարձնել, սրա պաշտոնավարումը Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի ամենամեծ անվտանգային սպառնալիքն է։ Այս սպառնալիքի հեռացումը միայն հնարավորություն կտա, հույս կտա մեզ փրկվելու եւ փրկելու մեր ժողովրդի եւ պետականությունը։ Սա խոսում է ամբողջ ասուլիսի գլխավոր գույժն էր, որ առաջին ցախողվել է բանակցային գործընթացը, ինքը մեզ տանում է մեծ պատերազմի, այդ պատերազմին բանակը պատրաստ չի, մենք չունենք դաշնակիցներ, որ մեզ պետք է պաշտպանի։ Իրականում ճիշտ հակառակն է։ Հնարավոր է կանգնեցնել ադրբեջանական ագրեսիան, հնարավոր է վերականգնել մեր հարաբերությունները հայկական դիվանագիտությունը եւ դիվանագիտական լուծումներով չեզոքացնել այս բոլոր սպառնալիքները, անգամ հնարավոր ռազմական գործողությունների դեպքում հնարավոր է նույնիսկ մեր բանակը բերել մատական պատրաստվածության եւ պաշտպանել մեր հայրենիքը։ Ամեն ինչ հնարավոր է, եթե Հայաստանի Հանրապետությունը ղեկավարի Հայաստանը եւ հայ ժողովրդին սիրող, հայ ժողովրդի պետության համար մտահոգ մարդ։ Իսկ այսօր դեռևս 2023 թվականի մարտի 15-ին Հայաստանը ղեկավարում է հայ ժողովրդի պատմության ամենամեծ թշնամին՝ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։